Բարի երեկո եթերում Ռադիոլուրի հյուրասրահն է եւ այսօր Ռադիոլուրի հյուրասրահում հյուրընկալել ենք ոստիկանության հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության պետի տեղակալ ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչության պետ ոստիկանության գնդապետ Նելի Դուրյանին։ Տիկին Դի Դուրյանի հետ խոսելու ենք ընտանեկան բռնությունից, անչափահասներից, մուրացկանությունից եւ այլն թեմաները շատ տարբեր են ու բազմաբնույթ։ Բայց նախ շնորհակալ եմ Տիկին Դուրյան հրավերը չմերժելու համար, եւ թերեւս սկսենք վերջին օրերի ամենակննարկվող թեմայի մասին, ընտանեկան բռնության Գյումրիում տեղի ունեցած դեպքի մասին։ Մի այսպեսի դիտարկում, մենք ընտանեկան բռնության մասին սկսում ենք խոսել հատկապես այն ժամանակահատվածում, երբ որևէ կոնկրետ դեպք է տեղի ունենում։ Մինչ այդ պահը կարծես թե լրում ենք, հետո քրքերը բորբոքում են եւ այդ պահին սկսում ենք խոսել, որ մեր ընտանեկերում շատ է ընտանեկան բռնությունը եւ այլն։ Հիմա անդրադառնանք այդ դեպքին հրետ նրան, որ 2 տարի առաջ ընդունվեց օրենքը։ Օրենքը այս պահին կարող ենք ասել գործում է, չի գործում, ինչ-պիսի իրավիճակ է։ ա, Բարև ձեզ։ Շատ կարևոր հարցեր եք բարձրացնում բարձրաձայնում այսօր։ Փորձենք տեղավորվել ժամանակահարվածում, հանգտիրների շուրջը։ Ինչ վերաբերում է նրան, որ մենք սկսում ենք խոսել, երբ որ դեպքի դերում։ Եթե դեպքի դերում, այսպես ասած, հան կնասpanության հերթական դեպքն է արժանե mm -hmm. ագրվում, մենք պետք է նշենք, որ պետությունը այսօր միշտ է անդրադառնում։ Ու մի ուժեր լրատվամիջոցները ավելի շատ ավելի բուռ ակտիվ են սկսում դառնալ այդ ժամանակահատվածում, բայց պետության ուշադրության կենտրոնը մեկ գտնվում ամեն օր տվял հիմնախնդիրը։ Մասնավորապես օրենքը այո ուժի մեջ է մտել 2 տարի է արդեն եւ հունիսի 30-ին արդեն իսկ կլորանա 2 տարին եւ որ ոստիկանությունը սկսեց իր գործառույթները իրականացնել տվյալ Ի վերջո, երբ որ մենք նոր սկսեցինք դեռևս չէինք սկսել, բավ, դուք հիշեք։ Այո, երբ քննարկում էր ազգային ժողովում, որ օրենքը պետք է ընդունի, բավականին դեմ խոսողներ եղան, որ այս օրենքը կխարխղի հայ ընտանիքի հիմքերը, այս օրենքը գալիս է ոչ թե լրացնելու ինչ-որ մի բան, այլ ընդհակարակը դեպի վատը գնալու գուցե չեմ կարող շղթել կար ճշմարտություն, չասեմ այդպես միանշանակ, երբեմն նայev լինում է որ գրոտեսքի են վերածում, բայց այնուամենայնիվ օրենքի ընդունումը կանխում են նման դեպքերը, թե ոչ։ Իհարկե կանխում է։ Այսինքն զսպասապիքին կան հանձնում։ Իսկ իսկ զսպանը կարելի ասել, որ մենք հակադարձում ենք նման տեսակետից, տեսակետին այնտեղ որտեղից գալիս է ահազանգ այն ընտանիքից այո եւ ասում են դուք մտնում եք մեր մատի ու մատանի արանքը հա ժողովուրդի ինչպես ասում է չկա այդպեսի բան Իշմ. եթե մի ընտանիքից դա ահազանգ է լինում ոստիկանություն եւ ասում են եկեք մեզ օգնեք մեր տունը մեր տանը ծեծուջորդ ուրեմ է ուրեմն հավատացեք որ թե որ այդ ընտանիքում արդեն խարխրվել են հիմքերը Իսկ ս番ը մենք հակադարձել ենք այդ ծեր ասած տեսակետին։ Այո, այն կանխարգելում է։ Մինչ այդ, ա, մինչ օրենքի ընդունումը, ոստիկանությունը որևից է մի լծակ ճուներ ընտանիքներին ոկնելու աջակցելու։ Ինչպես գիտեք, մենք հաշվառում ենք ընտանիքներին, մենք ունենք այդ ինստիտուտը ընտանյակենց հաղային հարաբերություններ։ Խնդրահայտ ընտանիքները ամեն դեպքում գոնե պետք է հաշվառված լինեին։ Հաշվառվում էին եւ մեր տեղամասային տեսուչի ամիսը մեկ անգամ աիցելում էր այդ ընտանիքը զրուց զրուցներ էր ունենում ընտանիքի անդամների հետ, դրանով սահմանափակվում էին ոսիկանության լեազորությունները։ Տվյալ օրենքը արդեն իսկ մեծ հնարավորություն տվեց կիրառել պաշտպանական միջոցներ մասնավորապես նախագահ զուշացում անետաձկելի միջամտություն եւ դատարանի կողմից պաշտպանական որոշում որոնց շնորհիվ Ա, բավականին մեծ աշխատանքի իրականացում, որոնց նորից շատ ընտանիքներում իսկ կանխվում են հետագա բռնության դեպքերը։ Օրենքը թույլ տալիս է դեկին դուրյան։ Տեսեք, ասում են, այս օրենքը կարծես ապաստանող միջոց։ Լինի, այսինքն, այս օրենքը միտված է նրան, որ ենթադրենք, որևէ ընտանիքում խնդիր կա, կա բռնություն, ոստիկանության ներկայացուցիչը գնում է տվյալ ընտանիք, եւ օրենքի ուժից ելնելով, օրենքի սահմաններում նա ասում են կարծես թե հաշտեցնողի դեր է ստանձնում, բայց երբ որ այդ ընտանիքում արդեն կան խար- ծեցվել է կինը, հա, բռնությանը ընդարկվել։ Այստեղ ո՞րն է ճիշտ՝ աջտանել այդ կնոջը, թե հاشտեցնել ընտանիքները միավորվելու համար։ Այսինքն օրենքը ունի էդ բացը, օրենքը տալիս է էդ գործնեությունի գործությունը։ Շատ լավ, շատ լավ հարց է։ Ուրեմն եկեք տարանջատենք։ Նախ եւ առաջ համերաշխությունը այո կա օրենքով, ամենավերջում դա ամերաշխությունն է ընտանիքի։ Դա ոստիկանությանը վերապահված գործառույթները չեն։ Ոսիկան է ճիշտ, որ պետք բնտանի, է զբաղվի համերաշխության ընտանեկի։ Դա վերապահված է սոցիալական աջակցության կենտրոններին, որոնք եւ պետք է զբաղվեն այս ընտանեկերի հինց այդ գործընթացով։ Միգուցե ոստիկանները որտեղ որ դերьевս չկային աճակցության կենտրոններ, նայev որոշակի մասնակի օրեն որ ստիպված նայev նման գործառույթեր անում, որովհետև կարող է բռնարարը մտենալ ոստիկանին կարող է բռնության զող, հենց ինքը մտենալ եւ խնդրել, որ մենք ուզում ենք արդեն իսկ հաշտվել, խնդրում եք վերացրեք, ըհը, այդ դեպքում արդեն եթե բողոքի միջոցը հասկանալի է դ իհարկե այդպես է բայց ինչ վերաբերվում է պաշտپانել իհարկե առաջին իսկ հայը միտված է ուրեմն բռնության զոհին աջակցություն բռնության զոհին ընդհանրապես պետք է մտնեն լինի զոհակենտրոն մտեցում որը եւ այսօր ոստիկանա ոստիկանության գործողությունները դրան են միտված առանձնացնել բռնության զոհին բռնարարին եթե կան անչափ զերխաներ on mi chapis on chapas yerekhanere petki arantsnasven yev hamapatasxanish ashxatagner irakanatsven. Տեղեկ, տեսեք, տիկին Դուրյան, եթե ես սխալվում եմ, խնդրում եմ դուք ինձ ճիշտը ուղղեք եւ ավելի հստակ լինի մե <դյան> ռադիոլսողի համար։ Գյումրիի դեպքում մի պահ վերադառնանք օրենքի առումով եմ ասում, հա, օրենքում կար, եթե բռնության են ենթարկել փաստացի ամուսնական կապի մեջ գտնվող ամուսնական կապի մեջ գտն ողի հետ, այսինքն որը ընտանիք է քաղաքացիական ամուսնությամբ նրան գրանցված եւ այլն։ Այս պարագայում ըստ տեղեկությունների ու գընկերներ։ Եվ սա կարծես թե չդիտարկվեց արդեն ընտանեկան բռնություն օրենքի առումով։ Այսինքն, եթե օրենքը բաց չունի, մենք ցաչենք կարող չէ դիտարկել, եթե օրենքում նայենք ընտանեկան բռնության ზող։ Ճիշտ եմ հասկացել։ Ճիշտ եք հասկացել։ Որտեւ այո, ի վերջո այսօրվա օրենքի շրջանակներում որպես սուբյեկտ այն չի հանդիսանում, որպես ընտանեկան բռնության, հա, բռնարար։ Այո, ինքը չի հանդիսանում։ Եվ այսօր Այս պահին վերանայվում է օրենքը, փոփոխություններ ի դեպ ա դա parberavar է լինելու, որտեղ դա նոր օրենք է դնա։ Այսինքն, դիպի տեղ այն ասում են, իհարկե մենք պետք է տեսնենք որտեղ կամ բաց էր դա լինելու է անընդհատ, պետք է կատարելագործվի օրենքը։ Այս պահին վերանայվում է եւ քննարկումներ են գնում նաեւ այդ տեսակից, որ հանդիսան մեզ ու կենկեր, որտեվ ի վերջո իրենք միտանիքիտա գնաց է եկել է ինքը եղել է արդեն տևական ժամանակ իրեն զուգընկեր։ Իհը։ Եվ անդրադառնամ հասարակության արձագանքին, հա, տեսեք, երբ որ այդ դեպքը եղավ շատերի մոտ առաջին հարցն էր ցակում՝ մի թե տեղյակ չէին հարևանները, միթե տեղյակ չեր նույն ոստիկանության թղայինը, հա, այսպես ասած, որ այդ ընտանիքում այդ խնդիրը կար չէր կարող չլինել։ Ինչ է կարծում, սա իսկապես անտարբերության հետևանք է եւ արդյոք ըստ լուրերի, ես չգիտեմ որքանով է դա տեղե դա իրականությանը համապատասխանում, թղային լեզուրը կարծես թե տեղյակ է եղել այդ ընտանիքի խնդիրների մասին։ Դա ճիշտ է թե ոչ։ Եվ որովե կերպ, չի միջամտել, ասում են։ Չի ե հիմնապես պատկերը լրիվ այլեմ ի՞նչ վերաբերվում է անտարբերությանը նախ սկսեմ տեղից հա այնուհետև կանրադառնամ համայնքային ոստիկանի հա տեղամասային տեսուչի կատարված աշխատանքին ընդհանրապես 3 ազգային ժողովում քննարկում էր գնում փոքր խմբով քնչական կոմիտեի ներկայացուցիչներն էին ոստիկանության եւ նաեւ հասարակական կազմակերպության ներկայացուցիչներն են նաեւ քննարկվում էր այ հինց այս Գմբեթը դեպքը որտեղ հարցեր բարձան ու ոներ ի վերջո պատճառը ինչու են հայտնում վստահության պակաս է դա որ ոստիկանությանը չեն անտարբերության նախ պետք է նշեմ որ մենք հաղթահարել ենք դա բավականին շատ ճիշտ է 엘իտե ունենք աշխատելով որpիսի վստահությունը ավելի ու ավելի բարձրանա այն որ թվերը ավելանում են այն որ ավելի շատ Ընտանեկան բռնության սուբյեկտներ են գալիս, չասենք միայն կանայք, որտեղ տղամարդիկ են գալիս երեխաներ հետ ծերել։ Ընտանիքի բոլոր անդամները, ավելի շատ են սկսել գալ, ավելի շատ են սկսել դիմել, դա խոսում է վստահության, բարձացման մասին։ Նախքան, բայց ասում եմ, գալիս էին դիմում էին ոստիկան անգամ դիմումը չեր, ըստ ունում։ Եղել է դեպքեր։ Դա դրա պատճառը այն է, որ մենք չունենայինք օրենք։ Հիմա օրենքի շրջանակում շոգենակներում յուրաքանչյուր դեպք գրանցվում է չենք կարող ընդհացք չտալ որևիցեւ մի դեպք եթե նախկինում ձեր հարցին պատասխան եթե նախկինում ոստիկանը գնում էր ընդլինում էր ընտանեկան բռնության վերաբերալ ահազանգ ոստիկանը գնում էր բնակարան այո կա ընտանեկան բռնություն ինքն ասում է որ ես լավ ぼողոքը եղել է ես ぼողոքում եմ ամուսնուս վրա ինքը մի սուր է գալիս էր դիմումը յետեր վերցնում վերջ հա ու դրանով արդեն դրանով ավարտվում էր գործը Հիմա բողոքը վերսնի չվերսնի, այս ընթանի հարուցված է։ Հարուցվելու մասին չի խոսքը, եթե կամ առնակը վնասված ծեց, այլ այո հարուցվում է, բայց եթե եղել է հազանք եւ այո եղել է բռնություն, ուրեմն տվյալ անձը բռնարար է, հաշվառվում է ոստիկանությունում եւ մենք արդեն իսկ ունենք հաշվառում, այսինքն որ էինք թุล տվեց, թุล Եվ... տվեց, տվեց հաշվառել յուրականջուր դեպք։ Նախքինում ես դրա մասին խոսեցի քիչ առաջ։ Նախքինում ոստիկանը ճուներ նման լծակ։ Դա ի եղել, հիմնականում դա եղել պատճառը։ Ինչու՞ չէ, նաև ես ցանկանայի նաև հավելել, որ ինչու՞ չէ, նաև այսօր պահանջ կգրանցել յուրականջուր դեպք, չթագցնել յուրականջուր դեպքին արձագանքել եւ alın, դա էլ կունի։ Ինչ վերաբերում է, որոշ դեպքերում կան տարբերություն։ Շատ ավելի մնացած դեպքում շատ ավելի։ Չեն ուզում խառնվել, տրալ են տանիկի։ Այո, չեն ուզում խառնվել։ Սա իրենց ընտանիկն է, սա իրենց գործն է։ Մենք գործ ունենք։ Մարդը մարդ կին իրենք իրենց հարցերը լուծում են, այսօր կկրվեն, վաղը կբարշեն, հա, ինչպես մեր ժողովուրդն է ասում։ Եվ ի վերջո ցավոք սրտի ունենում ենք այն ինչ որ ունենում ենք։ Չեն հազանգում, չեն ասում, չեն ուզում խոառնել, չեն ուզում ոստիկանություն գալ, գնալ, մի գուցե պատճառներից մեկն էլ դա է, բայց կարող են այսօր զանգ արել թեժից, կարող են գոնե անանիմ ձևով զանգարել։ Օրինակ մեզ լինում է դեպքեր, երբ որ զանգահարում են եւ ասում են, խնդրում եք մեր անունը չտակ, բայց այս հարցեյում նման դեպքեր կան։ Այո, ամենայնիւնի տեղ իրավագիտակցության բացառում կա։ Բայց դեպքը, այս տեղը պետք է ավելացնել, որ քիչ են դեպքերը, երբ որ այն նմանահազանգ ենք ստանում եւ ոստիկանը անմիջապես գնում է տվյալ հարցեյով եւ կինը հայտարարում է, որ ոչ, մեր տանը բռնություն չկա, չնայած նրան, որ հարևան ասում է, ամեն օր այդտեղից կարող է լացի զանգա։ Եվ ծეცե, եւ կինը հրաժարվում է դրա մասն այսինքն հարցին որ դուք ցարց եք որ տեղամասային տեսուչի գնացել է եւ չի արձագանքել մեկ անգամ եղել է տվյալ հասցեի վերաբերալ ահազանգ եւ որ ահազանգել է հորակույրը ըհը բոլորը տեսանյութը կարծում եմ դիտական մասը դիտել են եւ վերաբերում է հենց խոսքը վերաբերում է այդ հորակրույջը որ ահազանգել է որ տվյալ հասցեյում որտեղ գնացել է ոստիկաները օպերատիվ խումբը գնացել ըն պարզվել է որ մեր անկինը որը մահացել է ուրեմն իր այդ զուգընկերոջ հետ նստած ինչ որ արդեն նշում միասին նստած են եղել եւ հայտարարել են որ մենք ողակին նստած ենք իրար հետ խոսում ենք ոչ սրցում ենք ոչինչ չկա այսինքն ըստ էութիքան ոստիկանը այդեղ անել չուներ այլ հազանք բռնության մասին ծeci վերաբերալ կրվի մասին որևիցե հազանք ոստիկանությունում այդ հաստեց չի եղել լավ այդիկին դուրյան եթե կարճ ասենք ունենք այսօր թվային տվյալներ օրենքի ընդունումից հետո ինչպես նշեցի գալիս են դիմում են ող ներկայացվում են քանի բռնարար հա նոր բառը կարծես թե քանի բռնարար կա հաշվառված շուտ 1800 բռնարար ունենք հաշվառված ոստիկանությունում հաշվառման մեջ են գտնվում շուրջ 1 հեկտարի կանխարգելիչ բնութի աշխատանքներ իրականացվում։ Մի մասի նկատմամբ կիրառվել է նախազգուշացումը, շատ մեծ ավելի ավելի դա 1000-ից 1100-ը նախազգուշացումն է։ Ունենք անհետաձգելի միջամտություն կիրառած, այսինքն բռնարարները տանից են հեռացվել կամ որից է մեկ այլ պաշտպանական միջոց է կիրառվել բռնարարների։ Իսկ կանայք են, մի տղամարդիկ են միայն թե 100-ից ավելի կին ունենք հաշվառված եւ 3 անչափահաս։ Անչափահասի համար կիրառվում է միայն ախազգուշացումն։ Բռնարար հաշվառված են կանայք, նաեւ այո, կանայք, որոնց բռնություն են գործադրել իրենց ամուսինների չէ։ Նաեւ բարդատեր, երեխաների նկատմամբ ունենք մի մասը երեխաների նկատմամբ եւ ծերերի <small> Այսինքն՝ միայն այն չի որ կանայք են կանանց են բռնության ենթարկում եւ միայն ինն են գալիս ողոգդ դիմում։ Իհարկե, ընտանեկy յուրաքանչյուր անգամ կարող է հաշվառվել։ Լավ, շնորհակալ եմ, տիկին Դուրյան, երբ խոսում ենք անչափահասների մասին, անմիջապես մի անգամից դезենք պատկերացնում, որովհետեւ դուք էս այəբոր 3 ամիս կամ փոփենք այս ժամանակ վստահաբար կարող ենք ասել նախորտարվահ ամեմատությամբ ինչ կան է ունենք աճ թե նվազում բայց համնա դեպս 2 ամիսների կտրվածքով նախորտարվա 2 ամսվա համեմատությամբ ուրեմն մենք ունենք նվազում հանցագործություն նվազում միտում ունենք այ դերկերի նվազման միտում ունենք բայց օկտոբերով առիթից ինչով է պայմանավորված Նվազումը գիտեք բավականին շատ հարաբերական է։ mm -hmm. Այ վերջին տարիների ընթացքում ընդհանուր առմամբ մենք ունենք հանցագործությունների նվազում աճիապասների կողմից կատարված, ինչու՞ չէ դա կատարված կանխարգելիչ բնույթի աշխատանքների արդյունք է։ Եվ եթե նույնիսկ աճիապասների հանցագործունեն կատարում, հիմնականում դրանք ուրեմն մաներ մուներ գողությունների մասին են խոսքը գնում։ Բայց իսկ օգտվելով առիթից, հա չի ցանկանabspath թողնել այս հնարավորությունը եւ խոսել միգուցե մեզ լսում են անողներ, մեծահասակներ, որոնք որոնց կոչ կանեի, որ ավելի աշադի լինեն երեխաների նկատմամբ, այս վերջերս մենք բազմիցս խոսել ենք ոստիկանության անունից, մենք խոսել ենք մեր լրատության վարձույթով թեմատիկ հաղորդում, նախապատրաստեցինք եւ ցուցադրեցինք այնց սարը զեն կրելու մասին, որով է ցավում երեխաները։ Ինչոր մոլուց են նկատում, ի՞նչն է խնդիրը սարը զեն կրելու ցանկանալ լինել հնարավորինս օբյեկտիվ այս պարագայում համենայն դեպս աշխատանքները ավելի շատ են տարվում այս mm -hmm. ուղղությամբ կարող է եւ պատճառներից մեկնեսա հնարավոր է հնարավոր mm -hmm. է ավելի ուրشادիր ենք դարձել մեր երեխաների նկատմամբ եւ նկատում ենք այս խնդիրը համենայն դեպս միգուցե եւ մի քիչ ավելի շատ են սկսել իրենց հետ տանել համենայն դեպս այն որ աշխատանքները շատ են դերվում տարվում դա փաստ է Եթե մենք 18-ու 19 թվականները հայ մատական էին կանում, մենք տեսանք, որ 18 թվականին 20 սառը զենք ենք հայտնաբերել անչափահասների մոտից 19 թվականի 37։ Դա միայն ոստիկանների կողմից հայտնաբերված սառը զենքերն են։ ա, Բացահայտումն է շատացել, կարող ենք ասել, քան թե դեպքերի։ ա, Բայց վերջերս նորից այնորի կհիշեք, հա, վերջին մի քանի դեպքեր տեղի ունեցան դպրոցահասակ երեխաների դանակահարություն, դպրոցում տեղի ունեցավ, չնայած նրան, որ ոստիկան կա դպրոցում, չնայած ոչ բոլոր դպրոցներում կա այդ ինստիտուտը, երբոր ներդրվեց։ Ինչն է խնդիրը, այսինքն эտ տղայական ռազբորկաներն են ինքնահաստատվելու դեռահասության է շրջանն է որն է պատճառը բոլորը այն ինչ որ դուք թվարկեցիք բոլորը ուղակի մենք մեր երեխաների հետ մենք ունենք բաց ունենք բաց մենք մեր երեխաների հետ քիչ ենք խոսում քիչ ենք ընկերություն անում մենք պետք է շատ իրից հետ խոսենք հասկանանք ում հետ են գերությունանում հասկանանք ինչ շրջապատի մեջ են գտնվում ում հետ է շփվում եւ երեխան եթե դուրս է գալիս կեսգիշերին գոնե պետք է մենք պարտավոր ենք իմանալ երեխան ուր գնաց եւ ինչու՞ չէ երեխայ յետևից գնալ ի վերջո դեռ հաս էի վերջը վտանգավոր տարիք է դե ընդ որի երբ հաղորդման այն ինչն ասած պատրաստվում ու այսպես ասած հարցերը, հա, ինչ հարցեր պիտի քննարկեն։ Մի անգամից հիշե այսպես ցանկացա այս հարցին էլ անդրադառնանք։ մուրաց, Մուրացի գերեխաների խնդրին կհիշեք, որ որ միar ժամանակ առաջ հիմասնավորապես Գրիգոր Լուսավորիջ եկեղեցու տարածքում մենք բարբերաբար էինք տեսնում մուրացի գերեխաներ։ Հիմա կարծես թե նրանք չկան եւ կային մարդիկ, որոնց արդեն դեմքով են ճանաչում։ Հյուսիսային ողոտայում էինք նրանց տեսնում եւ այդ ժամանակ հատվածում նման խոսակցություններ էր գնում, հա, բանդա է գործում երեխաներին աշխատեցնում են ինչ եղան իրենք կան որտեղ են ես հիշում եմ որ մի դեպք էլ դուք պատմեցիք որ 마이라 ասում էր չէ կարծեմ երեխան որը մուրացկանության բեր զբաղվում 마이라 արկելում էր որ դուք խառնվեք դուք նկատիուն եմ ոստիկանությունը խառնվեք այդ գործին որովհետեւ դա իրենց աշխատանքն է այս պահին չեմ կարող ասել ամբողջությամբ չկան իրենք բայց կարծես թե չեն երևում եթե գուցե իմ տեսակետն է սխալ Չէ դուք ճիշտ եք դա այստեղ կա պատճառները ես հիմա կնշեմ ուրեմն հավատացեք եթե ոստիկանությունը չիրականացնեի ստուգարժ ժարգահությունները եթե չտանի հետևողական աշխատանք հավատացեք որ երեխաների ធីվը կավելանա բավականին երկար ժամանակի աշխատում տվյալ հիմնախնդրով որովհետև կարծես թե ինձ նշանակելis, երբ որ ինձ նշանակեցին կենտրոնում անջափասների բաժանում ու կիպետ իմ առջև խնդիրներ դրեցին, կենտրոնում չլինեի մուրացի երեխա։ Իսկ այդ տարիներին շատ շատ էին երեխաները։ Հիմա ինչևից է։ 1806-ից սենտարցի եթե մենք երեխան մի որոժ ժամանակ թողնում ենք փողոցում եւ նա սկսում է զբաղվել մուրացկանությամբ, ուրեմն ըստ իրեն դա հերթ փող աշխատելու հաստակելու միջոց է նա սկսում է արդեն փողոցից դժվար է իրեն կտրելը ըհը յետ վերադառնել տուն ուսման եւ ալեն եւ ալեն հա բնական օկյանքի նա իր հետ է սկսում է վերել ընկերներին ըհը միասին սկսում են գումար մուրալ ուրեմն այստեղ անհրաժեշտ է parbera բարձուղի շجاجակածներ հետեւողական աշխատանք ամենօրյա աշխատանք որտեղ որ տեսնում որ, ենք երեխա մենք անմիջապես պետք է անդրադառնանք մենք նույն երեխային կարող ենք 10 անգամ տեսնենք 20 անգամ մենք կարող ենք ամիսներով նույն երեխային տանել, աշխատել, նորից գալիս է փողոց, չպետք է զանանք, չպետք է այս կտանիկները, եթե ունեն, եթե ունենում են այդ երեխաները ընտանիքում։ Ինչպե՞ս են վերաբերվում դրան, այսինքն կինում են որ դեպքեր հա ասեմ դուք մի խառնվեք դա ձեր գործը չէ։ Հիմա նայեք, ինչու էս պահին նայev չկա աշխատանքները այո, ար կատարվում են, բայց նայev հաշվի առեք յեղանակային պայմանները, հաշվի առեք Որը ամ առային արծակուտներ չեն եւ այլն։ Այեր փոր ավելի տակ եղանակներ է լինում, երեխաների թիվը ավելի շատանում։ Գիշերային ժամերին կարող են երեխաների նկատել նույնիսկ փող մորա ուզ գիշերվա 12-ին, 1-ին, 2-ին։ Իմքն նույնիսկ այդ գիշերվա ժամերին է Կիրականացում այդ աշխատանքները։ Ծնողներ, ինչ վերաբերում է ծնողներին, ծնողների մի մասը չի իմանում։ <body>երեխան ինչով է զբաղված։ Մի մասը գիտի, որտեվ երեխան այդ գումարը ուղակի տանում է տուն։ mm. Դե այստեղ գիտեք անրաժե դե համալիր աշխատանք։ Այստեղ մեր հետ սոցիալ աշխատողներ, տեղական ինքնակառավարման մարմիններ, համայնքը պետք է լինի Հм։ Տեսեք, դուք խոսեցիք անչափահասների, հա, սառըզենք գրելու եւ այդ այդ ամեն ինչի մասին։ Չգիտեմ որքանով սա կարող է կապ ունենալ այն ամենային եւ համակարգչային խաղերի հետ կապված, հա, մենք ունենք կան համակարգչային խաղեր, որոնք ագրեսիա են առաջացնում եւ շատ հաճախ նույն այդ դerra հասները ընթորինակելով այնտեղ տեղ ունեցող իրադարձություններին, իրենք են ցանկանում նույն այդ բեթմենի կերպարը ստանձնել եւ այլն, հա, այսինքն մտածում են, եթե այնտեղ ամեն ինչ կարող են անել, իրական կյանքի էլ տեղափոխել։ Ինչո անել, որpisi անչափահասին գոնե զերծ պահել այդ ագրեսիայից, այդ ամենիցից։ Չնայած համացանցից հետ պահելը կարծում եմ բավականին դժվար է։ Շատ ցավոտ հարց բարձրացրեցիք։ Իսկ AP-is կա այդ խնդիրը։ Իսկ AP-is կա եւ ես հույսով եմ, որ այսօր մեզ լսում են մեծահասակներ, հույսով եմ, որ մեզ այսօր լսում են ծնողներ կոչ եմ անում խնդրում եմ առավել ուշադրի լինեն երեխաների նկատմամբ որոնք նստած են համակարգիչների դիմաց ու եւ չգիտեն թե իրենց երեխան ինչ խաղերով է զբաղում եւ ինչ է դիտում ինքնաբես որովհետեւ ունեննում են դեպքեր որոնք որ իսկապես համակարգչիտեկած նույնիսկ վերջին ժամանակներս մեր հինց աշխատակիցների կողմից նաեւ կանխվեց ինչու՞ չի նemann deyq եւ որ երեխան ուղագի ցանկացել էր ինչ որ փորձարկում անել ինքնասպանության ուղագի նախնական փուլում մի անմիջապես կախվել Կանխվ, էր և երեխան պատմել էր որ ինքը համակարգչով տեսել էր նման մի որոշ ժամանակ ինքը հետևում է եւ նման խաղեր կան եւ ցանկացել էր ինքններ փորձարկել այսինքն մենք շատ ուրախadir պետք ու է լինենք շատ ուրախadir թե մեր երեխան ինչով է զբաղված համակարգչի դիմաց ունենք նաեւ կռիվ ներծեց կրտուկներ որը հենց տեղի ունեմ համակարգչի ազդեցությունը իրար հետ շփման արցունքում եspես ասեմ։ Ահա։ Իսկ երբ որ ոստիկանի ինստիտուտը ներդրվեց դպրոցներում, ինչ որ զսպող մեխանիզմ հանդիսացավ, շատ հաճախ էլի լինում են դեպքեր, երբ ոստիկանը նույն դպրոցում է լինում, բայց այդ դպրոցում, այսպես ասած, այդ 0 ասած կռիվը, ծեց կործուքը անպակաս է լինում եւ ասում են, նաեւ երբեմն դեպքեր են գրանցվել, ոստիկանի արչեվ այդտեղ ունեցել։ Թุลտվեք դեծ միանշանակ չհամաձայնվել, որովհետև հա մեր ոստիկանները նախ թիվը փոքր է դպրոցների հայմատությամբ մեր ոստիկանները միայն ավակ դպրոցերում են իսկ ինչպես ցույց են տալի մեր ուսմնասյուսների վերլուծությունը ցույց է տալիս դիակագրությունը հիմնական մասը եղել է հիմնական դպրոցներում mm -hmm. ավակ դպրոցում են գունեցանք դեպք այո ունեցանք դա թիվ 114 դպրոցներ որտեղ որ Դանակով մեկը մյուսին վնասվածքը հասցրել էր ֆիսկուլտորայի դասի ժամանակ։ Դում. Դա եղել էր դասի ժամանակ, եղել էր ուսուցիչը ուղակի չեր հասցրել նույնիսկ մոդենալ է դերեխաներին, որոնք մեկը մյուսին վնասվածք էր հասցրել։ Այսինքն դավոս, դավոստիկանի ներկայությամբ չեր եղել եւ ça չի արդարացնում իհարկե ոչ մեկին։ Մեղավոր են, կարծում ենք բոլորը, որis երեխան իր գրպանում կարող է դանակ գրել կարող է դբրոց տանից գալ դբրոց հիս ուղակի այսպես կապն եմ haberում ըտանիք դբրոց ոստիկան հասարակություն կարծում եմ բոլորըս են այսքան համագործակցած աշխատանք պիտի տեղի ունենա իհարկե պիտի համագործակցած աշխատանք դեռ նա պետք է երեք ան ուղակ այնպես դասեր որ նա հասկանա որ դանակ տանել իր հետ ուղագի չկա իրեն անհраժշտություն անհրաժշտություն չունի դանակի ես դրոսն էր շատ եմ հաջախում այդ հարցը տալիս եմ ու տղաներ կան որոնց ինքս հարցն են ասում են բա ոնց պաշտպանվեն այսինքն ուզում հա այսինքն իրենց այդ զրույցներում ինչով է բացատրվում իրենց մոտ այդ դանակ այսինքն պաշտպանիչ միջոց դա ինքն է հաստատվելու խնդիր ուժի գործիք ասում են բա ոնց պաշտպանվեն ինչն է մենք մենք զրույցների շարք ենք ունենում զրույց ձեկությունների մի ամսյակ ենք անցկացրել <laughs> Այ մտակա ժամանակներից դброսները եւ որ նորից բացվեն, նորից կմտնեն դброսներ։ Մեկ ամսյակ, որի շրջանագրերում ես 50 անձամ դброսներ հաճախում եմ, գնում ենք բոլոր դброսները, համապետության տվով 1000, 1400 դброս։ Մտնում ենք տղաներից անձամ ինձ հարցնում են։ Հարցում են դանակը, բավուրտանեմ, ի՞նչ կլինի, ի՞նչ պատասխանատուն դու բացատրում ես։ Հետո երբ որ ես եմ սկսում հարցեր տալ։ Պատասխանը բոլորի մոտ մեկն է։ Ба вонс պաշտպանենք, ба որ մեզ վրա հարցակվեն։ Մենք մենք դանակենք պահում այս մոտ, որ մենք կարողանանք ինքնապաշտպանվել։ Տիկին Դուրյան, իսկ ունեք վիճակագրություն մարզերում են ավելի շատ հանցագործությունների թվի աճ թե Մայրաքաղաքում։ Մայրաքաղաքում։ Մայրաքաղաքում է միանշանակ։ Ահա։ Լավ ամբողջացնելով մեր զրույցը եւ մի շատ կարճ դիտարկում parzapes։ Դեսեք մեր զրույցին սկզբում էլ խոսեցինք ոստիկանի դերի մասին, հա, նույնը ընտանեկան բռնության հետ կապված, ասում են երբեմն լինում է դեպքեր, երբ որ ոստիկանին չեն վստահում։ Դուք զգում եք, դա կա իսկապես ոստիկանին չվստահելու խնդիր ունենք մենք այսօր։ Ոստիկանի կերպարը բարձունքում է թե դեռևս ինքը տեղունի աճել, որտեվ շատ հաջողականատես ենք լինում, այսպես ասած, վայ ոստիկանների աշխատանքին նախ գնահատական տալու համար ոստիկանին վստ아ում են թե չե կարծում եմ այդ գնահատականը դուք պետք է տաք դուք հասարակության դուք շփումներում դա դուքինները կարծում եմ առավել ճշգրիտ գնահատականը կտան լինելով ոստիկանին եթե դիմումա մարտի ոստիկանին նշանակում է ինքը ապստպան է ուզում ես ես ձեր հարցին պատասխանում եմ Ամենաճշգրիտ պատասխանը կլինի իհարկե հասարակության գնահատականը։ Դա առաջինն էր։ Եթե ոստիկանի տեսակետից այո, վստահությունը գնալով բարձրանում է։ Բարձացել է քաղաքացիների գալով ոստիկանություն։ Սա մասին խոսում է վիճակագրությունը, սա մասին խոսում են թվերը։ Սա ուղղակի զուտ խոսակցություն չի։ Եթե ավելի շատ են սկսում գալ քաղաքացիները, ավելի շատ են սկսում դիմել մեզ, շատ են ավելի դիմում, խնդրում, դա նշանակում է նա մասին որ այո քաղաքացիների վստահությունը ավելի ու ավելի բարձրանում դեպի վստիկանությունը։ Եվ մեկ դիտարկում եմ։ Մենք գրեթե ամեն օր, ամեն օր ստանում ենք 2 ու 3 միայն մեր վարչությունը ստանում է դիմում քաղաքացիներ տարբեր հարցերով, նույնիսկ այն որ վստիկանին վերապահвача իր գործ արդեն դիմում են խնդրանքով այս հիմա ես մոտ գալուց առաջ զանգահարել այդ մի տիկին, որը ինքը շատ լավ գիտեր ինքը զանգահարից ասես տիկին դوران ես գիտեմ որ դա Ձեր գործարարություն, բայց ես խնդրում եմ ձեր օկնությունը։ Այսինքն իրենք ոստիկանի մեջ տեսնում են։ Մարդ, որը կարող է, այո, աշտոնյա, այո, ոստիկան, որը պատրաստ է իրենց օգնել։ Շնորհակալ եմ Տիկին Դուրյան։ և, Ես հիշեցնեմ, ցերելի ռադիոլուսողները, ռադիոլյուրի հյուրասրահում այսօր հյուրընկալել ենք Փոստիկանության քրեական հետախուզության հասարակական անվտանգության ապահման գլխավոր վարչության պետի տեղակալ Փոստիկանության գնդապետ Նելի կլ կլ Դուրյանին, կլ հաղորդումը վարեց Արմեն Եղվորյանը, վստահ ենք մեկս մյուսին լավ մնացեք։